Ողջույն Factor TV-ի հյուրը ժողովրդավարության եւ անվտանգության տարածաշրջանային կենտրոնի ղեկավար քաղաքագետ Տիգրան Գրիգորյանն է վերջից։ Պարոն Գրիգորյան, երեկ Թուրքիայից վերադարձած Արարատ Միրզան այսօր կառավարության նիստում մի քանի տեղեկություն հայտնեց։ Իր այդ այցից ասաց, որ Թուրքիայի հետ կա որոշում արագացնել երկխոսության եւ սահմանների բացման նպատակով տեղի ունեցող գործընթացը, փրկարները Թուրքիայից Հայաստան կվերադառնան ցամաքային ճանապարհով եւ անի կամուրջը, մյուս ենթակառուցվածքները պետք է վերականգնվեն մինչեւ զբոսաշրջանային այդ սեզոնի մեկնարկը, որպեսզի երրորդ երկրների քաղաքացիները եւ երկու երկրների դիվանագետները կարողանան այդ սահմանը հատել։ Ինչպես եք ընդհանրապես գնահատում այս իրողությունը թուրքական ուժը։ Դե իհարկե այս պայմանավորվածությունները գիտենք, որ վաղուց էին ձեռք բերվել երրորդ երկրների քաղաքացիների համար սահմանը բացելու մասին եւ Վերջին ամիսների ընթացքում մեծ հաշվով կար արդեն հստակ պայմանավորվածություն, որ պետք է աշխատել այդ ուղղությամբ, այդ առումով այցը միգուցե եւ նպաստել է, բայց ինչպես արդեն նշեցի, եթե նույնիսկ այդ երկրաշարժը տեղի ունենար եւ այս բոլոր իրադարձությունները տեղի ունենային, ամենայն հավանականությամբ սահմանը երրորդ երկրների քաղաքացիների համար կբացվեր։ Ընդհանուր առմամբ իհարկե կարեւոր է, որ Հայաստանը փորձում է օգտագործել այս աղետի պատճառով ստեղծված իրավիճակը, կարելի ասել հնարավորությունների պատուհանը Թուրքիայի հետ երկխոսությունը խորացնելու համար։ Այստեղ գլխավոր հարցը, սակայն, այն է, արդյոք պատրաստ է Թուրքիան ինչ որ սիմվոլիկ քայլերից բացի ավելի առարկայական, ավելի բովանդակային բանակցությունների մեջ մտնել, պատրաստ է արդյոք Անկարան տարանջատել հայ-թուրքական կարգավորման խնդիրը հայ-ադրբեջանական կարգավորման խնդրից։ Այս հարցի պատասխանը ես դեռևս չունեմ։ Եկեք Չավուշօղլուի այդ հայտարարությունից փորձենք դատել ձեր հարցի պատասխանը։ Մարդասիրական այս քայլը կաջակցի նաև Ադրբեջանի, Թուրքիա եւ Հայաստանի հարաբերությունների կարգավորման գործընթացին, ցակացած առաջընթաց, որ մենք կարձանագրենք այստեղ, կօգնի մեր երկու երկրներին։ Մենք տեղեկություններ ստանում ենք Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բոլոր քննարկումների բանակցությունների մասին, եթե երեք երկրները անկեղծ քայլեր ձեռնարկեն, կկարողանանք վերականգնել տևական խաղացումը Հարավային Կովկասում։ Դե այո, փաստացիորեն տեսնում ենք, որ նույնիսկ հրապարակային մակարդակով այդ նախապայմանը կա հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման, եւ փաստացիորեն, եթե այդ գործընթացում առաջընթաց չլինի, ստիպված ենք լինելու սահմանափակվել միայն սիմվոլիկ քայլերով այդ թուրքական օրակարգում։ Երբ որ Ադրբեջանի անունն են տալիս Հայաստան, Թուրքիա հարաբերությունից խոսելիս, նշանակում է, որ իրենք փորձում են Ադրբեջանի այդպես խանդի տեսանները փոքրիչ բավարարել, թե ամեն դեպքում սա նաև այդ նախապայմանային լեզվամտածողություն։ Կարծում եմ երկուսի մասին էլ կարելի է խոսել։ Ադրբեջանը իհարկե միշտ էլ մտահոգությամբ էր վերաբերում հայ-թուրքական շփումներին, նույնիսկ մինչև 2020 թվականի պատերազմը, հիշում ենք, ֆուտբոլային դիվանագիտության ընթացքում Ադրբեջանի դերակատարությունը այդ գործընթացում, բացասական դերակատարությունը, այս պարագայում եւս կա այդ բացասական դերակատարությունը, բայց նաեւ տեսնում ենք, որ այնուամենայնիվ այդ նախապայմանները կան, այդ նախապայմանների մասին հրապարակայնորեն հայտարարվում է երկրաշարժիչ առաջ, հիշում ենք, թե ինչ էր ասում Անկարայի կողմից, նույն Զանգեզուրի միջանցքի պահով, նույն խաղաղության պայմանագրի պարագայում։ Մի խոսքով, կարծես թե այո, զուտ սիմվոլիկ առումով կարևոր քայլեր էին, պատմական քայլեր էին եւ ինչ որ մտնոլորտ ստեղծում է առնվազն հարաբերությունները կամ լարվածությունը կառավարելու համար, բայց ավելի բովանդակային քայլեր պետք է ակնկալել, եթե այս օրակարգում ինչ որ առաջընթաց լինի։ Այսինքն ավելի բարոյական եւ թշնամանքի մտնոլորտը զսպելու կամ մեղմացնելու հարթության մեջ է սա այցերը։ Ես այդ այցը այդ առումով եմ կարևորում, որ այո, այնուամենայնիվ Թուրքիայի հետ այս մտնոլորտի ստեղծումը կարող է ինչ-որ չափով նվազեցնել այդ երկրից եկող ռիսկերը Հայաստանի համար, առաջին հերթին դա է կարևոր այս պարագայում, իսկ համապարփակ լուծման մասին խոսելը դեռևս երևի վաղ է։ Մետաքսի ճանապարհ Չավուշօղլուի խոսույթում այսպես հայտնվեց այդ բառը, եւ նա դա կիրառում էր Անի կամրջի վերականգնման համատեքստում, որ կամրջի վերականգնումը շատ կարևոր էական, ասում է, դեր ունի Մետաքսի ճանապարհի պատմական կամրջի վերականգնումը, տեսեք ինչ ասում։ Ինչ է ասել Մետաքսի ճանապարհը, ընդհանրապես Թուրքիան այսօր
կոմունիկացիոն ինչպիսի ծրագրեր ունի եւ այդ կամուրջը ինչ դեր կարող է ունենալ։ Կոնկրետ այդ կամուրջի պահով չեմ կարող մեկնաբանել արտգործնախարարի հայտարարությունը, բայց Ադրբեջանն է շատ ակտիվ օգտագործում այդ խոսույթը, այսպես կոչված այդ միջանցքի խոսույթը, որը պետք է Չինաստանը կապի Եվրոպայի հետ, նրանք փորձում են այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը տեղավորել այդ միջանցքի բացման դրամաբանության մեջ եւ ցույց են տալիս, հատկապես Եվրոպայի մարմնում խոսելիս, ցույց են տալիս որպես այդ միջանցքի կարեւոր մաս։ Բայց Չավուշօղլուն խոսում է Հայաստանի հյուսիսային շրջանում գտնվող կամուրջի մասին եւ միջանցք բառը չի օգտագործում, մետաքրքիր նյուանս է։ Այո, բայց եթե խոսում ենք այդ միջանցքի մասին, որը մեծ հաշվով հենց այդ մետաքսի ճանապարհն է, ենթադրվում է, որ այդ պատկերացումները, որ այդ միջանցքը պետք է անցնի Ադրբեջանի տարածքով, Հայաստանի տարածքով, միգուցե Վրաստանի տարածքով, այսինքն տարբեր ուղիներ են հնարավոր, այդ պարագայը միգուցե դա նկատի ունի։ Պարոն Գրիգորյան, ինչ է կատարում այս պահին Արցախի ներքաղաքական կյանքում։ Արցախի ներքաղաքական կյանքում հետաքրքիր գործընթացներ են տեղի ունենում։ Շարունակող շրջափակման պայմաններում Արցախի իշխողելիտան զբաղված է իշխանության համար պայքարով, ու այդ գործընթացում օգտագործում են ամենահետաքրքիր քաղաքական տեխնոլոգիաները, հատկապես Ռուբեն Վարդանյանի ջամփարի կողմից, որտեղ ներգրավված է նաև Արտասամանյան տարբեր քաղ տեխնոլոգներ, եւ այս գործընթացը սկսվել էր դեռևս 1 ամիս առաջ, երբ ճգնաժամ հրապարակային դուրս եկավ։ Այժմ դրա դրսևորումներն ենք տեսնում տարբեր տեսքով։ Քաղ տեխնոլոգներ ասելով ինչու դա մեջ բերեցիք հատկապես։ Դե տեսեք, երեկ օրինակ հրապարակվել էր մի սոցհարցում, որ ակնհայտորեն կապ ուներ Ռուբեն Վարդանյանի հետ, որտեղ այդ սոցհարցման մասին առաջինը գրել էին Ռուբեն Վարդանյանի հետ փոխկապակցված լրատվամիջոցների Հայաստանում, բայց այդ նույնիսկ եթե ուսումնասիրում ես հարցադրումները, այնտեղ եւս պարզ է, թե ինչ նպատակ է հետապնդում այդ հարցումը, այսինքն ավելի շատ հենց քաղաքական տեխնոլոգիաներ, քան իրական հարցում։ Իսկ ինչ արդյունքներ են հարցում։ Դե արդյունքը այն է, որ Ռուբեն Վարդանյանը ամենապոպուլյար գործիչն է Արցախում, իսկ նրա կադրային որոշումները աջակցում են Արցախի բնակչության բացարձակ մեծամասնության կողմից, ինչը բավականին կասկածելի պնդում է, ճիշտ ասած։ Իսկ Արայիկ Հարությունյան, Ռուբեն Վարդանյան, կա հակադրություն կամ ինչի շուրջ է ընդհանրապես այդ խոսույթը, զրույցը, չեմ ուզում ասել բանավեճ, միգուցե բանավեճը։ Չէ, լուրջ հակադրություն կա եւ այդ հակադրությունը շարունակվում է արդեն 1 ամսից ավել։ Տարբեր պատճառներ կան սուբյեկտիվ եւ օբյեկտիվ պատճառներ։ Մեխային էսպես հիմնականում։ Հիմնական պատճառը այն է, որ Ռուբեն Վարդանյանը ժամանակի ընթացքում սկսել է նաեւ քաղաքական ազդեցություն ձեռք բերել Արցախում։ Տարբեր գործիչներ, որոնք նախկինում եղել են Արայիկ Հարությունյանի թիմում, սկսել են անցնել Ռուբեն Վարդանյանի ճամփար, կան նաեւ ավելի օբյեկտիվ քննադատություններ, որովհետեւ Ռուբեն Վարդանյանը, երբ նշանակվում էր Արցախի պետնախարարի պաշտոնում, սպասելիքները բավականին մեծ էին, էլիտաները եւ նաեւ հասարակությունը ակնկալիք ուներ, որ ինչ-որ պրոֆեսիոնալների ու տեխնոկրատների թիմ կգա եւ նոր կառավարություն հենց այդպիսի գործիչներից բաղկացած կլինի, բայց կադրային նշանակումները նոր կառավարության կազմին, եթե նայենք, միակ դրական փոփոխությունը երևի արտգործնախարարի փոփոխությունն է, մյուս բոլոր դեպքերում կամ որևէ էական առաջընթաց չկա, կամ նույնիսկ որոշ դեպքերում էլ կարելի ասել բացասական միտումներ են առկա, բացի այդ Ռուբեն Վարդանյանը ինչ որ զուգահեռ կառավարման զուգահեռ կառույցներ է ստեղծել, խորհրդականների ինստիտուտ, որոնք վերահսկում են նախարարներին եւ այլն, այդ ամենը իհարկե մտահոգություններ են առաջացնում, դժգոհություններ կային նաեւ Ռուբեն Վարդանյանի հրապարակային հայտարարությունների վերաբերյալ իր այդ հայտնի Facebook-յան live-երի ընթացքում, Հայաստանի իշխանությունների նկատմամբ հնչեցված գնահատականները, որոնք ոչ միշտ էին կոռեկտ, նույն ռուս խաղապաների հետ նույնիսկ խնդիրներ են առաջանում իր հայտարարությունների պահով, այսինքն դա մի շարք խնդիրների ամբողջություն է, որը եւ հանգեցրել է այսպիսի ճգնաժամային իրավիճակի։ Ռուս խաղապանը պահ մեր լրատվամիջոցի լրագրողը հարցեր տալիս, նա ասեց, ես որովե բարձ եմ ասելու քննադատական, բայց ի՞նչ խնդիրներ կան։ Դե տեսեք, Արցախյան որևէ պաշտոնյա չի կարող քննադատական որևէ բառ ասել ռուս խաղապաների վերաբերյալ, եւ այդ մոտեցմանը պետք է ըմբռնմամբ մոտենալ, որովհետեւ պարզ է, որ լավ թե վատ
այդ ուժն է հիմա Արցախում ինչ որ չափով ապահովում անվտանգությունը։ Մենք նույնիսկ չեն բացում միջանցքը եւ միջադեպերը շարունակում է եւ այլ եւ այլ։ Այո, դա հասկանալի է։ Խնդիրը իր մեկնաբանության մեջ այն էր, որ այդ հայտարարությունը եւս բավականին ոչ դիվանագիտական ոճով էր արվել։ Այսինքն այդ պատասխանը կարելի էր հնչեցնել ավելի հանգիստ, ավելի ռացիոնալ, ավելի փաստարկված տեսքով, բայց պատասխանը ինչ որ էմոցիոնալ էր, էմոցիոնալ էր եւ դա էր երևի այսպիսի լուրջ արձագանքի պատճառ դարձել Հայաստանում։ Բայց եթե օրինակ հետեւում ենք նրա հայտարարությունների, նույն ռուս խաղապարների գործունեության վերաբերյալ, հիշում եք, որ Facebook-յան լայվերից մեկի ընթացքում նա մասնավորապես նշել էր, որ ռուս խաղապանները տարբեր անձանց վառելիք են տալիս, դիզվառելիք են տալիս, հետո այդ դիզվառելիքը վաճառվում է եւ այլն։ Պարզ է, որ ռուսների համար դա այդքան էլ ընդունելի հայտարարություններ չեն, որովհետեւ մեծ հաշվով նաեւ տվեր է գցվում իրենց գործունեության վրա եւ խնդիրներ առաջացնում նույն Ադրբեջանի հետ, եւ նմանատիպ բազմաթիվ դրվագներ կան, ոնց մասին շատ չի ցանկանա ծավալվել։ Այսինքն խնդիրներ կան։ Իսկ իշխանության համար պայքար կա, այսինքն որովհետև նախագահի քարությունյանի աշխատակազմը նախաձեռնում է սեմինարական փոփոխություններ, որի մեխը այն է, եթե շատ կարճ, եթե նախկինում նախագահ հրաժարական էր տալիս, ազգային ժողովը ծրվում էր, նոր ընտրություններ էր լինում ԱԺ-ի եւ նախագահի, հիմա նախագահի հրաժարականից հետո ազգային ժողովը պետք է ընտրի նոր նախագահի։ Ոչ միշտ, ես կփորձեմ բացատրել այդ փոփոխության նախապատմությունը։ Այդ փոփոխության մասին առաջին անգամ սկսեցին խոսել Ղարաբաղյան երկրորդ պատերազմի ավարտից հետո, եւ գլխավոր մտահոգությունը այն էր, որ ստեղծված պայմաններում, այն իրողությունների պայմաններում, որոնք կան գետնի վրա, կարող է ստեղծվել մի իրավիճակ, երբ հնարավոր չի անցկացնել արտահերթ կամ հերթական համապետական ընտրություններ, եւ դրա համար պետք էր մտածել ինչ որ ինստիտուցիոնալ մեխանիզմ իշխանության փոփոխության համար։ Արայք Հարությունյանը, երբ 2020 թվականի դեկտեմբերին խոստացավ, որ արտահերթ ընտրություններ են անցկացվելու, համանդրական փոփոխություններ են իրականացվելու, այդ փոփոխությունը հենց ի սկզբանե կար այդ համանդրական փոփոխությունների փաթեթի մեջ։ Եթե հայեցակարգը օրինակ ընթերցենք, որը հրապարակվել է 2022 թվականի ապրիլին, եթե չեմ սխալվում, այնտեղ եւս այդ դրույթը կար, հետագայում այլ բոլոր դրույթները դարձան մեկ դրույթ, բայց նույնիսկ այն վերջին տարբերակով, որով մտավ այդ փաթեթը նոյեմբերին նախորդ տարվա խորհրդարան, նույնիսկ այդ փաթեթով, իհարկե ոչ հրապարակայինորեն, բայց ենթադրվում էր, որ այդ փոփոխությունը տեղի կունենա, որովհետև իրոք կա նմանատիպ օբյեկտիվ անհրաժեշտություն, որովհետև եթե հնարավոր չի անցկացնել ընտրություններ, լեգիտիմության խնդիր կարող է առաջանալ Արցախի իշխանության, եթե օրինակ Արայք Հարությունյանը կամ մեկ այլ ղեկավար պաշտոնավորում է սահմանվածից ավել ժամանակատված, բայց այս պարագայում իհարկե հետաքրքիր է, որ այդ փոփոխության նախագիծը խորհրդարան մցվեց այս ներքաղաքական ճգնաժամի ֆոնին, եւ այդ առումով դժվար է չմտածել, որ դա ներքաղաքական ինչ որ կոմպոնենտներ է ունի։ Այդ առումով ես արդեն հնարավորություն եմ ունեցել, որ այստեղ կարող ենք 3 հնարավոր սցենարի հետ գործ ունենալ։ Առաջին սցենարը այն է, որ Արայք Հարությունյանը կարող է օգտագործել սեփական հրաժարականի թեման որպես սպառնալիք Ռուբեն Վարդանյանին համոզելու համար պաշտոնից ազատվելու դիմում գրել։ Արայք Հարությունյանը այս փուլում չի ցանկանում ստորագրել ազատման դիմում, չի ցանկանում ինքը ազատի, ցանկանում է, որպեսզի Ռուբեն Վարդանյանը ինքնակամ այդ պաշտոնից ազատման երկրորդ տարբերակը կարող է լինել այն, որ Արայք Հարությունյանը կարող է իրոք հրաժարական տալ եւ խորհրդարանի միջոցով ընտրել իր թիմակիցներից մեկին, որը սակայն չունի այդքան մեծ քաղաքական ազդեցություն, լոյալ ինչ-որ դեմքի եւ շարունակի պահպանել քաղաքական ազդեցությունը, եւ երրորդ տարբերակը այն է, որ Արայք Հարությունյանը իրոք որոշել է հեռանալ քաղաքականությունից եւ պարզապես մեխանիզմ է փնտրում այդ հեռացումը ապահովելու համար, այսինքն կարող է հրաժարական տալ, եթե այդ փոփոխությունը ընդունվի, իսկ Արցախում, ինչպես գիտենք, ռազմական դրություն է, եւ պետք է նշել, որ այդ փոփոխությունը գործում է միայն ռազմական դրության պայմաններում։ Իսկ Արցախում միշտ ռազմական դրություն է։ Միշտ ռազմական դրություն է, բայց եթե ընտրությունները անցկացնելու համար օբյեկտիվ պայմաններ լինեն, չեմ կարծում, թե խորհրդարանը կընտրի նախագահին, որովհետեւ այնուամենայնիվ այստեղ եւս լեգիտիմության հարցեր են առաջանում։ Մի այլ բան է, երբ առաջնային մանդատ ունես, մի այլ բան է, երբ խորհրդարանն է ընտրում, եւ դա է երրորդ տարբերակը։ Հիմնականում սա է այս հարցի հետ կապված։ Իսկ
Սամվել Բաբայանի դերակատարությունը այս պայմանը ո՞րն է, որովհետև նա վերջերս հայտարարեց, որ չի հավակնում նախագահ դառնալ, բայց այսպես չճշտված գոնե տեղեկությունը, եթե շշուկները լսենք, այն մասին է, որ հավանական է Ռուբեն Վարդանյանի փոխարեն Սամվել Բաբայանին, այսպես պետնախարար նշանակել։ Դե տարբեր անուններ են շոշափվում, ես հիմա չգիտեմ, տարբեր խոսակցություններ կան, բայց հստակ ես որևէ տեղեկություն չունեմ, թե ինչ գործընթաց է տեղի ունենում։ Սամվել Բաբայանը, այո, ինչ որ հավակնություններ ունի Արցախում եւ չի էլ թաքցնում դրա մասին, բայց չգիտեմ ինչքանով այս գործընթացը կապ ունի Սամվել Բաբայանի հավակնությունների հետ։ Երբ որ խոսեցինք Ռուբեն Վարդանյանը եւ Արայք Հարությունյանը այսպես հարաբերությունների մասին, ընդգծվեց հիմնականում իշխանության շուրջ պայքարը, հա, բայց արդյոք տարաձայնությունը նաեւ պան Գրիգորյան Ադրբեջանի հետ շփումների մասով է, օրինակ նույն այս Լաչինի Միջանցքի փակման հետ կապված, ընդունել նրանց պայմանները թե չընդունել, կամ Բաքվի հետ նրանք Ադրբեջանն ասում է միջազգային մեխանիզմով խոսակցություն չեն պատկերացնում, բայց այնպիսի խոսակցություն պատկերացնում են։ Ես չգիտեմ, ես թևերը որը ինչ կարծիք ունի, դուք ունեք տեղեկություն։ Այստեղ խնդիրը ոչ թե բովանդակության հետ է, բովանդակության հարցում կարծում եմ հիմնականում նույն դիրքորոշումը ունեն, այսինքն որը մեկը Արցախում երևի չի համաձայնելու ինչ որ երկխոսության գնալ առանց միջազգային այդ մեխանիզմի, առանց միջազգային մեխանիզմի Ադրբեջանի հետ բանակցությունները, դա հենց այդ ինտեգրացիայի գործընթացն է Ադրբեջանի կազմում, որի մասին խոսում են ադրբեջանցիները։ Այստեղ խնդիրը այն է, որ Ռուբեն Վարդանյանը իր գործողություններով դժվարացրել է նույնիսկ այդ երկխոսության հնարավորությունը, նույն Վիտալի Բալասանյանին պաշտոնից ազատելը բարդացրել է օրինակ նույն ադրբեջանցիների հետ շփումները, որովհետև մինչ այդ Բալասանյանը գլխավոր բանակցողներ ադրբեջանցիների հետ եւ լավ թե վատ կարողանում էր ինչ որ գործընթացների մեջ ներգրավել, որոնք ինչ որ դիվիդենդներ որոշ հարցերում բերում էին։ Հիմա այդ կապը վերացել է, փորձ եղել է Արայք Հարությունյանի եւ ադրբեջանցի պաշտոնյաներից մեկի միջև բանակցություններ անցկացել, բայց ինչպես նախկինում քննարկել ենք, արդեն այդ փորձերը հետապալվել են եւ այդ առումով դա խնդիր է։ Իհարկե կա նաեւ պահանջ ադրբեջանի կողմից Ռուբեն Վարդանյանին հեռացնելու մասին, այդ մասին եւս կարող ենք խոսել, բայց ընդհանուր առմամբ ես կարծում եմ այստեղ ավելի շատ ներքաղաքական գործընթացների հետ կապ ունենք, քան արտաքին խնդիրների։ Որովհետև դա շատ սկզբունքային տարբերություն է արդյոք Ադրբեջանի հետ խոսակցության մասով կա տարբերություն։ Արտգործնախարար Ադրբեջանի հեռախոսով զրուցել էր փոխ պետքարտուղար Քերեն Դովրիդի հետ մեծալանգների եւ այնտեղ խոսել են իհարկե Երևանի եւ Բաքվի միջև բանակցային գործընթացի ցարաֆային Կովկասում իրավիճակից եւ Լավրովի Բայրամովի հայտարարությունը այն էր, որ պաստորեն Հայաստանը միջազգ օգտագործել է ոչ հումանիտար նպատակներով եւ ցուցարարների պահանջները դեռ չեն բավարարվել, հա։ Սերևի թե կարելի է կանխատեսել, հնչել է հարցին ի պատասխան, որ երբեք բացում միջանցքը, այլ ասում է չեն բավարարվել։ Ինչքան կարող է շարունակվել այս վիճակը։ Դեռևս կարող է երկար շարունակվել, Ադրբեջանը որևէ շտապելու տեղ չունի, ես կարծում եմ վիճակը կարող է նույնիսկ վատթարանալ, այսինքն չի բացառում, որ Ադրբեջանը կարող է նաև ռազմական էսկալացիայի դիմել Լեռնային Ղարաբաղում, հատկապես այն պայմաններում, երբ լուրջ խնդիրներ կան դիզվառելիքի հետ, այսինքն զուտ դիմադրելու այդ գործողությունների խնդիրը ավելի բարդ է դառնում։ Այդ առումով միջազգային ճնշում իհարկե կա, հեռախոսազանգեր կան, հայտարարություններ կան, բայց դա այդքան էլ չի մտահոգում Ալիևին եւ իր վարչակազմին, քանի դեռ ավելի շոշափելի գործողություններ չկան միջազգային հանրության կողմից, կամ էլ Ռուսաստանի կողմից, եթե Ռուսաստանին տարանջատենք միջազգային հանրության կողմից, ես չեմ տեսնում որևէ տարբերակ, որով Ադրբեջանը կբացի այդ ճանապարհը կամ միջանցքը։ Ռուսաստանը որ պարագայում կակտիվանա պարոն Գրիգորյան։ Ռուսաստանը իբր փորձում է բանակցությունների կազմակերպման միջոցով այս հարցին լուծում տալ, եւ Ռուսաստանին իհարկե այս փուլում պետք չեն ինչ որ խնդիրներ Ադրբեջանի հետ, եւ դա է պատճառը, որ կտրուկ քայլերի չեն դիմում եւ նույնիսկ հայտարարություններ նորմալ չեն տարածում։ Դժվար է խոսել Ռուսաստանի կարմիր գծերի մասին, որտեղ այդ կարմիր գծերը ընդհատ փոփոխում են։ Եթե մինչեւ 2022 թվականի սեպտեմբերը մեզ ասեին, որ Հայաստանի մի շարք քաղաքներ հարկակոծվելու են, Հայաստանի սուվերեն տարածք է օկուպացիայի ենթարկվելու, ռուսական սահմանապահ զորքերն են թիրախավորվելու Ադրբեջանի կողմից եւ Ռուսաստանի կողմից նույնիսկ մեկ նորմալ հայտարարություն չի հնչեցվելու, ես կասեի, որ դա
քիչ հավանական է, այնուամենայնիվ Ռուսաստանը ինչ-որ կարմիր գծեր ունի, բայց տեսնում ենք, որ այդ կարմիր գծերը կապված են նաև Ուկրաինայում իրավիճակից, կապված են Ռուսաստանի ազդեցության աստիճանից մեր տարածաշրջանում, Ադրբեջանի հետ փոխհարաբերություններից, այդ կարմիր գծերը անընդհատ փոփոխում են, և ինձ համար դժվար է ասել, թե Լեռնային Ղարաբաղում արդյոք ինչ-որ կարմիր գիծ կա։ Կարելի է ենթադրել, որ եթե ինչ-որ լայնածավալ հարձակում լինի Լեռնային Ղարաբաղում, ոչ թե սահմանափակ էսկալացիա, այլ լայնածավալ հարձակում, Ռուսաստանը միգուցե ինչ-որ քայլերի կդիմի, բայց դա էլ երաշխավորված չէ։ Նիկոլ Փաշինյանը այսօր կառավարության նիստում տեղեկացրեց, որ փետրվարի 15-ին Ադրբեջանն են փոխանցել հայկական այսպես խմբագրումները, հա, այդ խաղաղության պայմանագրի շուրջ աշխատանքների, և անգամ նախագիծ ունեն Միսկի խմբի համանախագահ պետությունները։ Այստեղ ինչ-որ հատման կետեր կան, թե ամեն դեպքում կողմերը մեկը մյուսին փորձում է խաբել, որ ես կառուցողական եմ, միջազգային հանրությունը, այ դու կառուցողական ես, և երկուսն է հասկանում են, որ չի լինելու այդ պայմանագիր, թե ամեն դեպքում հնարավոր են նա հատման կետեր։ Դե այստեղ Ղարաբաղի հետ կապված խնդիրները շարունակում են առանցքային լինել։ Ինչպես գիտենք, հոկտեմբերին կարծես թե պայմանավորվածություն է ձեռք բերել տարանջատել խաղաղության պայմանագրի օրակարգը Ղարաբաղի հանրապետության կարգավորման օրակարգից, եթե խոսում ենք հայաստանյան ինտերպրետացիայի մասին, որտեղ Ադրբեջանը գտնվում է, որ ընդհանրապես Ղարաբաղի հանրապետության գոյություն չունի, բայց այնուամենայնիվ Հայաստանը չի կարող այս պահին առնվազն այդպես կարող ենք մտածել հրապարակային հայտարարություններից, ստորագրել խաղաղության պայմանագիր առանց որևէ երաշխիքների, որ Ղարաբաղի հարցում առնվազն ինչ-որ բանակցային մեխանիզմ կլինի, այսինքն առանց պատկերացումների, թե ինչպես ենք առաջ շարժվելու Ղարաբաղի հարցում։ Այդ բանակցային մեխանիզմը կարող է եւ չլինել խաղաղության պայմանագրի մաս, այսինքն կարող է հիշատակում չլինել եւ ամենայն հավանականությամբ չի լինելու, բայց պետք է պայմանավորվածություն, որ օրինակ Հայաստանը, եթե ստորագրում է խաղաղության պայմանագիրը, ինչ-որ ուղիղ բանակցությունների ձևաչափ է ստեղծում, մեխանիզմ է ստեղծում, այն մեխանիզմը, որի մասին խոսում ենք, և այդ մեխանիզմի միջոցով են բանակցվելու Լեռնային Ղարաբաղի բնակչության անվտանգության, իրավունքների և կարգավիճակի հարցը։ Ադրբեջանը պարզ է, որ պատրաստ չի ընդունել որևէ մեխանիզմ միջազգային կոմպոնենտում։ Բաքուն հայտարարում է, որ դա ներքին հարցն է, ոչ միայն միջազգային հանրությունը այստեղ անելիք չունի, այլ նաև Հայաստանը ընդհանրապես որևէ կապ չունի այս խնդրի հետ։ Մենք պատրաստ ենք մեր քաղաքացիների հետ ուղիղ երկխոսության մեջ մտնել, բայց դա մեր ներքին գործն է։ Մեզ մի խանգարեք։ Մի խանգարեք։ Այդ առումով ես չեմ տեսնում, թե այս խնդրին ինչ լուծում կարելի, խնդրի համար ինչ լուծում կարելի է գտնել։ Իհարկե հնարավոր է տարբերակ, որ Հայաստանի իշխանությունները հերթական անգամ հետ կկանգնեն իրենց հայտարարված դիրքորոշումներից, ինչպես տեղի ունենում վերջին տարվա ընթացքում մի քանի անգամ արդեն, և դա կարող է օրինակ լինել ադրբեջանական հերթական ինչ-որ էսկալացիայի հետևանք, բայց այս փուլում, եթե համատում ենք պաշտոնական մոտեցումները այդ գործընթացներին, կարծես թե դժվար է պատկերացնել ինչ-որ առաջընթաց խաղաղության պայմանագրի օրակարգում, քանի դեռ այդ երկրորդ հարցով չկա ինչ-որ հստակություն։ Այսինքն ուղղակի process է այն մասին, որ կա process։ Կարելի նաև այդպես մեկնաբանել, քանի դեռ նշում եմ եւս մեկ անգամ, քանի դեռ Ղարաբաղի ապագայի հետ կապված չկա հստակություն, ապագա ասելով նկատի չունեմ ինչ-որ բանակցված տարբերակի մեխանիզմների մասին, քանի դեռ չկա հստակություն, Հայաստանի կողմից անպատասխանատվություն կլինի ինչ-որ փաստաթուղթ ստորագրել Ադրբեջանի հետ, և այդ ամենը հասկանում են նաև մեր միջազգային գործընկերները, երբ հոկտեմբերի սկզբին օրինակ հայտարարվեց, որ մինչև տարվա վերջ ստորագրելու են խաղաղության պայմանագիրը, ես ցույց կարող եմ ասել, որ Եվրամիությունում, Միացյալ Նահանգներում եւս լուրջ մտահոգություններ կային, որ եթե ստորագրում են փաստաթուղթ, որտեղ Ղարաբաղին վերաբերյալ որևէ խոսք չկա, և այդ հարցը թողնենք օդից կախված, և եթե այնտեղ ինչ-որ բան է տեղի ունենում, ասենք էթնիկ զտման ինչ-որ փորձեր են լինում, ինչ խաղաղություն, ինչ խաղաղություն, ով է ընդհանրապես պատասխանատվություն կրելու դրա համար։ Իսկ Ռուսաստանը, Խովայևը մի շաբաթ առաջ Երևանում էր, հետո գնաց Բաքու, հետո Նիկոլ Փաշինյանը կուղարկեցին իրենց այդ նախագիծը, հա, նախաղաղության պայմանագրի 3, ոնց հասկանում ենք, ինչ որ ինչ են անում իրենք, ինձ շատ հետաքրքիր է ճիշտ ասած, որովհետեւ երբ որ նրանց պետ դումայի ղեկավարը Բաքվում խոսում է նրա մասի և քննադատում ԵԽԽՎ-ի և Եվրախորհրդանի հայտարարություններ անողներին, հա, նաև այնտեղ նշում է, որ դուք պետք է Հայաստան-Ադրբեջանը Ռուսաստանի միջնորդությամբ ստորագրված փաստաթղթերի, հայ, հայտարարությունների ներքո բանակցեք, պրոցեսը տանեք։
բայց իրենք արդյունք չեն ապահովում ամերիկանյան եւ չկա որևէ այսպես նախանշան որ կապահովեն։ Դե այո, այս գործընթացը կարելի է այսպես նկարագրել, որ Ռուսաստանը իր աշխարհակահաղական իմպոտենցիան կամ այդ իմպոտենցիայի մեղքը փորձում է բարձրել Հայաստանի վրա։ Այսինքն Ռուսաստանը ունի իր պատկերացումներ Լեռնային Ղարաբաղի ապագայի վերաբերյալ կամ կարգավորման վերաբերյալ։ Այդ մտածումները չի կարողանում պարտադրել Բաքվին, Բաքուն անմիջապես մերժել է այդ բոլոր առաջարկները։ Երևան փորձը կատարում մեղքը դնել Երևանի վրա, բայց գիտենք որ Հայաստանը ի սկզբանե ընդունել էր ռուսական տարբերակը, եւ մեծ հաշվով եթե գոյություն ունեցած տարբերակների համատում ենք, ռուսական տարբերակը իրոք ինչ որ չափով ձեռնտու է մեզ, որովհետեւ առնվազն սարսափում է քաղաքավիճակի հարցը Արցախի, բայց խնդիրը այն է որ Ռուսաստան չի կարողանում ապահովել իր նախագծի շուրջ բանակցություններ նույն Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ։ Չի կարողանում ապահովել եւ ասում է մի գնացեք այնտեղ բանակցելու։ Ասում է եւ այդ աշխարհակահաղական իմպոտենցիան, որի մասին խոսում ենք, նաեւ ստեղծել է մի իրավիճակ, երբ Հայաստանը փորձում է այլ ընտրանքներ գտնել, այդ ուժային վակուումը լցնել ինչ-որ բանով։ Պարզ է, որ հիմա եվրոպական դիտորդները չեն կարող ապահովել անվտանգությունը սահմանի վրա, բայց դա ինչ-որ փոքր կոմպոնենտ է, որը կարող է ինչ-որ չափով կայունացնել իրավիճակը սահմանին։ Հիմա Ռուսաստանը այդ քայլերը դիտարկում է որպես Հայաստանի իշխանությունների կողմից արտաքին քաղաքական այդ վեկտորը փոփոխելու փորձեր։ Ես այդպիսի փորձեր ճիշտ ասած չեմ տեսնում եւ կարծում եմ ռուսները այս հարցում չափազանցեցնում են իրենց համար վտանգի աստիճանը։ Այստեղ կա նաեւ խնդիր, կարծում եմ հայկական կողմից, որովհետեւ շատ հաճախ ինչ որ հայտարարություններ են արվում, որոնք գրգռում են ռուսական կողմին, հիշում ենք նույն անվտանգության խորհրդի քարտուղարի հայտարարությունը այն մասին, որ Լաչինի միջանցքը նաեւ ռուսներն են փակել Հայաստանի միութենական պետություն մտցնելու համար, եւ այս բոլոր հայտարարությունները, ինչպես նաեւ քայլերը, երևի դրդում են Մոսկվային որոշում կայացնողներին մտածել, որ Հայաստանը փորձում է ինչ որ հակառուսական քայլեր իրականացնել տարածաշրջանում։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Factor TV-ում հյուրընկալել ենք ժողովրդավարության եւ անվտանգության տարածաշրջանային կենտրոնի ղեկավար քաղաքագետ Տիգրան Գրիգորյանին։